Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Սեպտեմբերի 14-ին Արևմտյան Հայաստանի անհետաձգության 2024-ի առաջնությունն է իրար։ Սեպտեմբերի 15-ին Անահիտ Դիցու պաշտամունքը Գիտաժողովա իրար։ Արևմտյան Հայաստանի կառավարության անդամների հանդիպումը Արցախայությանն է հետ։ Արևմտյան Հայաստանի զավակներն Տիգրան Իզմիրլյան, Հովա առաջին դոնմը գործածալ հայկական լեռնաշխարհ տեղանունը, խոխորցը Հունգարիա ղրկերի որոշման վախտը հաշվի առեք Էն վեր երկիրը քարքում Արցախա միբ, ձնդավ Կոստանդնուպոլսից հայ երգչուհի Սիբիլը հանդեսա եկալ հրանձինք մանկական երգչախմբին հետ միասին թեզա երգավու տեսահոլովակավ։ Սեպտեմբերի 14-ին նետաձգության առաջնությունը այլ վերին մասնակցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներին երկրի նախագահ Տիգինի Ձիամարկոսյանը, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը ու ՄԽԼ պատգամավորն հուվեր ժամանակ ծնվել Արևմտյան Հայաստանը։ Առաջնության բացման խոսքով հանդես եկավ պարոն Արմենակ Աբրահամյանը, ինքն գծալավ էր այս միջոցառումը կարևորա ոչ միայն մարզական, այլև մշակութային համատեքստում։ Նետաձգությունը մեր մշակույթի արվեստի անբաժանելի մասնավերը պիտի պահպանվի ու զարգացվե։ Մեր նախնիներն ձեր պապիկներն ա ծնողներն եկան Արևմտյան Հայաստանը ու դուք սոր եզբեմու հնարավորություն ունիք արտահայտելու մեր մշակույթի, մեր արվեստի հզորությունը։ Դուք չպիտի մտահոգվիք մենակ մրցանակների մասին, այլև էնպենի, թե հունցը ձեր գործը անում։ Ճիշտ հարվածելի հետի դուք պիտի ազգաք այդ արվեստը ներսում։ Դուք հով մասնակցումը կես մրցույթին պիտի ցուցադրիք պետյուր մակարդակ ու հմտություն, որովհետև սա ոչ միայն սպորտ է, այլև մեր ազգային ժառանգություն ներկայացնող արվեստ։ Ձեր հմտությունը ու նվիրվածությունը մեզ սաղիս հետի մեծ պատիվն։ Օզում ձեզ հաջողությունը ուժ, որպեսզի դուք շարունակեք բարեխղճորեն ու հպարտությամբ ներկայացնելը Արևմտյան Հայաստանի մշակույթը։ Տիգին Լիդիա Մարկոսյանը ուրախ խոսքում շեշտելով էր նետաձգության առաջնությունը կարևոր հնարավորություն է ցուցադրել Արևմտյան Հայաստանի մշակութային հարուստ ժառանգությունը։ Մենք պիտի պաշտպանենք մեր ժառանգությունը մշակույթը ոչ միայն խոսքերով, այլև գործով։ Դուք ովեր մասնակցում եք այս մրցույթին, տարմուկ մեր ազգային մշակույթի խորհրդանիշն է, ու մենք վստահ ենք, որ դուք ձեր աշխատանքով փոխանցելու եք ժառանգությունը ապագա սերունդներին։ Սույն առաջնությունը ցուցադրալով ոչ միայն մասնագիտական հմտություն, այլև Արևմտյան Հայաստանի մշակութային արժեքների անշեղ պահպանման ու տարածման կարևորությունը։ Կառավարության անդամներն իրենց շնորհակալությունն հայտնել սաղ մասնակցողներին ու կազմակերպիչներին, հույս հայտնելով էր նման միջոցառումներ շարունակվելուն ու նպաստելուն Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության պահպանմանն ու տարածմանը։ Սեպտեմբերի 15-ին Երևանը Double Tree by Hilton հյուրանոցում անցկացվալ Անահիտ Դիցուհու պաշտամունքը խորագրավ Գիտաժողովը։ Միջոցառման մեկնարկին բացման խոսքով հանդեսին եկալ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, շեշտադրել Արևմտյան Հայաստանի պատմականը մշակութային ժառանգության պահպանման կարևորությունը։ Ինքը նշալավ էր Անահիտ Դիցուհու պաշտամունքը մինչև սոր պահպանման հյուրանոցությունը Արևմտյան Հայաստանում ու հատուկ անդրադարձ կատարել Սուրբ Աղբյուրների այդ տարածքներում բնակվող հայերի հետ ունեցած նշանակությանը։ Ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը այն ելույթում նշալա. Մենք կարել չենք առաջ շարժվինք առանց ինքներս մեզ հասկանալի։ Մենք պիտի խոսենք Անահիտի բնության ու մեր ջրի մասին։ Մեր նպատակը ոչ միայն Անահիտ Դիցուհու մասին պատմելն է, այլև իրան ազգալը։ Եթե ազգանք վեճ իրան, մենք հաղթող չենք ինեն։ Որպես հայ ժողովուրդ պարտավոր ենք խնդիրներ դինենք մեր դիմաց ու լուծենք դրանք։ Ես խոսում հոգևոր կյանքի ու իրական հայության զարգացման մասին։ Պատկերացրեք, վերսոր ստեղ մեզ հետ են մարդիկ, ովեր եկան դերսիմից ու մուշից, իրանք զարգանում են։ Ինչ կարինք անինք, որպեսզի իրանք ավելի ուժեղ զգան իրանց Արևմտյան Հայաստանում։ Մենք պիտի ամեն ինչ ճիշտ ձևով կազմակերպենք, հանցու զարգանանք։ Երկրի նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանը ուրան ելույթում շեշտալով էր Անահիտ Դիցուհու նվիրված Գիտաժողովը ոչ միայն կարևոր գիտական միջոցառում է, այլև հարթակ միջազգային հանրությանը հայկական ժառանգության մասին երազեկելի հետի։ Ինքը նշանալով էր ուրան գործնանում արտասահմանյան գործընկերներին հետ ապահովելի հետի հայկական մշակութային արժեքների ճանաչումը միջազգային ասպարեզում։ Ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը ուրան ելույթում ընդգծելով էր կարևորը պահպանել հայկական ինքնությունը ու փոխանցել այն հաջորդ ցերուններին։ Ինքը հիշեցրալավ էր հայ ժողովուրդը հազարամյակներ շարունակ պայքարելա իրան ինքնության ու մշակութային ժառանգության հետի, ու սոր նույնպես այդ պայքարը շարունակում է, հատկապես Արևմտյան Հայաստանի բնիկ հայերի շրջանում։ Ելույթանացավ նաև քուր Միհր Հայկազունին, ով ներկայացրալ Անահիտ Դիցուհու պատմությունը, ինչպես նաև ուշադրություն սևեռալա Աստված և Դիս բարերի տարբերությանը։ Գիտաժողովի ավարտին տեղի ունեցալ հյուրասիրություն, վերին վախտը մասնակիցներ շարունակալ են քննարկումն ոչ պաշտոնական միջավայրում։ Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացությունը տեղի ունեցալ կարևոր հանդիպում Արևմտյան Հայաստանի կառավարության անդամների ու Արցախ հայերի միջև։ Հանդիպման վախտը քննարկվան հայության արչև զառացած մարտահրավերները ու դրանց հաղթահարման հնարավոր ուղիները։ Հատուկ ուշադրություն է դարձվել արցախցիների ինքնորոշման իրավունքների խնդիրներին, ինչպես նաև եվրոպական դատարան ուղարկված դիմումների ընթացքին։ Հանդիպման մասնակիցներն հանդեսին եկալ տարբեր առաջարկներով, փորձելով գտնել լուծումներ առկա խնդիրներին հետի։ Հնչեցվալ հարցեր ու պատասխաններ վերնպաստալ են քննարկման խորհրդի
իրականացմանը։ Հանդիպման վերջում կազմակերպվելակուճ իր հյուրասիրություն վերին վաղտը մասնակիցներ ոչ պաշտոնական միջավայրում շարունակալն քննարկումներ նպաստելով Թազիա գաղափարների փոխանակմանն համագործակցության ամրապնդմանը։ Տիգրան Իսմիլյան հայտնի շվեյցարահայ մեծահարուստ Հայաստան ազգային հերոսն է։ Տիգրան Իսմիլյանի Հայաստան ահետի կատարած բարեգործական գործունեության 5-րդ հնդկական 2024 թվականին նրան շնորհվել արևելյան Հայաստան ազգային հերոսի կոչում։ Իսմիլյանների ընտանիքը շվեյցարիայում հայտնել է 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում իրականացված հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից փրկվելու նպատակապ։ 1960-ականների վերջում Տիգրան Իսմիլյանին հաջողվել է գրեթե լրիվ վերահսկել համաշխարհային գետնանուշի արտահանումն ու հիմնել ուրան գետնանուշի կայսրությունը շվեյցարական ալիմենտ ընկերությունը։ Հայաստանում Տիգրան Իսմիլյանը հայտնի է որպես Իսմիլյան հիմնադրամի հիմնադիրը։ Հիմնադրամը իրականացրել է ՄԽԼ-ի նախագծեր Արևելյան Հայաստանում, Արցախ, կրթության, առողջապահության ու այլ ոլորտներում։ 2015 թվականին Երևան հիմնադրամի աջակցությամբ գիտահետազոտական պրոկտոլոգիայի կենտրոնի հիմնադրամը ստեղծվել է Իսմիլյան բժշկական կենտրոնը։ Տիգրան Իսմիլյանը մահացել է 2024 թվականի 98 տարեկան հասակում ու միշտ մնան որպես Արևմտյան Հայաստանը ու սաղ հայ ժողովրդի աժանի զավակ։ Պատմական նյութերի ուսումնասիրող Խաշակ Սիրեկանյանը Facebook-յան ուրանեջումը լուսանկարները հարաբերակալ ու կիրել։ Հայկական լեռն աշխարհ տեղանունը Պերվիդոնիմը օգտագործալու գործածության մեջ հատիրել գերմանացի երկրագետ Հերման Աբիխը։ Ինքը հրատարակալ է երկրագիտական հետազոտություններ Կովկասյան երկրներում երահատուր աշխատությունը վերի երկրորդ ու երրորդ հատորներ նվիրված են հայկական լեռն աշխարհին վերավեր շրջանառության մեջ հատիրվել հայկական լեռն աշխարհ Armenian Highland ֆիզիկա աշխարհագրական անվանումը։ Իսկ գերմանացի աշխարհագրագետ Կարլ Ռիդերը հայկական լեռն աշխարհը անվանել է օդով ու ջրով հարուստ լեռնային միզով կղզի։ Հունգարիայի կողմից Արցախի խոխորձ հետի ճամփորդը կազմակերպել նա ուղղակի երեսփաստություն ու երժանագին հումանիտար ժեստերին պետք չի տրվել, այս մասին նրան Facebook-յան էջում գրել Արցախի Գեղապ Ստեփանյանը։ Օրեմն տեղյակը քերևի վեր Հունգարիայի կառավարության հետ համագործակցության շրջանակներում Արցախա տեղահանված շուրջ 120 խոխակ հեցալա Հունգարիա մասնակցելի ամառային ճամփարին ու տարածված տեղեկությունները եւս 1000 խոխա պետք քինան։ Հունգարիան ընդերգիրա վրա ավանդաբար ունեցել է պրո-թուրքական ու պրո-ադրբեջանական դիրքորոշումը մասնավորապես Արցախի հարցում։ Հունգարիան ընդերգիրնա վերը մարտհասպան Ռամիլ Սաֆարովին արտահանձնել է Ադրբեջանին։ Հունգարիան ընդերգիրնա վեր Արցախացեղասպանությունից ու էթնիկ զտումից հետո ամենապեծյուր մակարդակով երկրի վարչապետի մակարդակով մասնակցել է հայաթափված ու օկուպացված Շուշիում թուրքական պետությունների գազմագերպության գագաթնաժողովին։ Շրջափակման օրերին Արցախում տեղ ունեցող վերաբերյալ պիտի իներ Եվրամիության անդամ սաղ 27 երկրների համատեղ հայտարարությունը, սակայն Հունգարիան արգելափակել է այն։ Ես լավ հիշում Հունգարիայի ներկայացուցիչի ընդգծված պրո-ադրբեջանական ելույթը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում, երբ քննարկվելի սալա շրջափակման հետևանքով Արցախում ստեղծված ծանր հումանիտար վիճակը։ Այսքանից հետո Արցախցի խոխորձ հետի ճամփարներ կազմակերպելը ուղղակի երեսպաշտություն է ու էժանագին հումանիտար ժեստ, վերին պետք չի տրվել։ Սիրելի ծնողներ, ես իհարկե ձեր փոխարեն կարել չեմ որոշիմ ու վեճել հավակնում որոշիմ, բայց խոխորձը Հունգարիա ղրկելի ձեր որոշման վախտը հաշվի առեք թավեր երկիրը կղարկում, նշալա Գեղամ Ստեփանյանը։ Ծննդավ Կոստանդնուպոլսից Սիբիլը վերը հայ համայնքի աշխարհահռչակ երաժիշտներից ու երգչուհիներից է հանդես եկել Հրանտ Զինգ մանկական երգչախմբին հետ միասին Թեզա երգավ ու տեսա Հոլովակա Բարի լույս անվան։ Երգը վերը առցանց տարածվալա YouTube-ում կոչանում Սաղ Մարդկությանը հիշել բարության ուժը չարիքի դեմ պայքարում։ Բարի լույս երգը վերը գիրվել է Հրանտ Զինգ մանկական երգչախմբի մասնակցությամբ ընդգծումը բնության հրաշքներին հետ միաձուլվելու ու նրանով օգտվելու կարևորությունը, անկամ մեր օրերում, երբ մարդկությունը ավելի ու ավելի դաժան է դառնում։ Երգի խոսքերը Համոսահյանի բանաստեղծությունն են, երաժշտությունը Հրանտ Ճիզմեջյանի, իսկ երաժշտական մշակումը կատարել է Ջենք Թաշկանը։ Տեսահոլովակի ռեժիսորներն են Հարություն Գևորգյանը ու Սայաթ Դաղելյանը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքանը կնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։